Առավոտյան սկզբում ու մինչև ուշ երեկո շարունակվում է պայստազորայինների վերապատրաստման գործընթացը։ Նախքան առաջնագից մեկնելը, բոլորը նախատիր, վերհիշում են զինտեխնիկայի կիրառման առանձնատկությունները, անցնում կրակային պատրաստության պարապմունքներ։ Մարդկանց մեջ շահագրգռվածությունը շատ է, դուխը մեծ է։ Սեյրան Աղբալյանը ինքն էլ է պայստազորային, եկել իր գիտելիքներն ու ունակություններն է փոխանցում օր անց ռազմաճակատ մեկնող տղաներին։ Գիտեք ոնց է, ասենք որ գալիս են, հետները դաս եմ անում, պատրաստվում են, գնում են, ասենք ես մի քիչ ոնց որ մի կեսս հետները գնա, այդ կար ժամանակահատվածում շատ ենք մտերմ անում, ասենք թեկուզ ասենք փուշ ամտնում մատները, ասենք մեր սրտից է գնում, որ ստեղ է, բայց կարամ վստահ ասեմ, որ իրանք պատրաստված են գնում ու կարան իրանց խնդիրը կատարեն այնտեղ։ Հայրենիքի պաշտպանության համար տարբեր բնակավայրերից մեկտեղված տղաները շեշտում են, գիտակցում և ընկալում են վերապատրաստման կարևորությունը, բայց և շտապում են րոպե առաջ հասնելու առաջնագից։ Ցանկություն կա, որ ժամ առաջ գնանք, բոլորն են մեր եղբայրները, լինենք մեր կրծել եղբայրների կողքին և ապացուցենք, որ հայ ազգին հաղթել անհնար է։ Հայը միշտ մնացել է դուխով ու միշտ շարժվելու է առաջ։ Հենրի Պողոսյանը իբրև կամավորական անցած ամիս արդեն ներգրավել է Արցախի հարավային սահմանների պաշտպանությանը, մասնակցել մարտերին։ Զենքը ձեռքին երկրորդ անգամ արդեն որպես պայստազորային մեկնող մարտիկը ասում է. «Պարզապես հիացած է մեր 18-ից 20 տարեկան զինվորների ոգով ու տրամադրվածությամբ»։ Մի տեղ էլ իրանք են մեզ դուխ տալի, մի տեղ էլ իրանք են մեզ ինչ որ բան սովորեցնում, ինչ որ բան ասում, մեկս մեկին փոխարինելով կարում ենք մեր թեմ դրած պարտականությունները կատարենք 100% ամբողջ։ Ուսումնական զորամասում հանդիպեցինք նաև հայր և որդի արշակյաններին, երկուսն էլ թողել են արտերկրի բարեկեցիկ կյանքն ու կամավորագրվել հայրենիքի պաշտպաններին վերապատրաստելու գործին։ Մեծ պարտություն կա, անկեղծ ասած սկզբում համոզում էր հորս, որ չգա, ասացի, որ դու արդեն մեծ ես, դու 90-ականներին արդեն քո անելին արել ես, թող և քո սերունդները մենք արդեն փորձենք անել, բայց չի ստացվում, ոնց որ տեսնում եք, համ կոչումը բարձր, համ չկարողացա համոզել ու մեծապարտություն ունեմ, որ անկախ ամենից իմ կողքին է։ Դա մեր հայրենիքն է, հասկանում եք, մեր հայրենիքը, մենք սա ծնվել ենք, մեծացել ենք, սա մեր հողն է, մեր հողն ու ջուրն է, մեր բարեկամներ, հարազատներ, մեր ընկերներ բոլորը ստեղ են, մեր մայր Հայաստանը ստեղ է, հասկանում եք, և մենք չենք կարող առանց հայրենիքի մնանք, որտեղ ուզում ենք, որտեղ ուզում ենք հաջողության հասնենք, եթե մենք մեր հայրենիքը կորցնենք, մենք ոչ ոք ենք այնտեղ, մենք չենք կարա կոչվենք հայ։ Ուսումնառության մի քանի օր և տեսական ու գործնական դասերից խանդավառված պայստազորայինները կշտապեն առաջնագից, իրենց նման պայստազորայիններից ու կամավորականներից ընդունելու, հայրենիքը պաշտպանելու իրենց հերթապոխը։ Կրակոց! Յուրաքանչյուր պատրաստվածներին, մեր տղաներին, ասել են մեջները, կանգնած են նաև Հայաստանի Հանրապետության հերոսներ, որը որ դուք չգիտեք, կռվի ժամանակ դուք արդեն ինքներդ ձեզ կբացահայտեք։ Մենք բռունց կազմած սպասում ենք ամեն վարկյան։ Ներսես Իվանյան, Արշակ Խաչատուրյան, Զինուշ։